Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի ճեմասրահը բազմամարդ է։ Առիթը աբելյանական և թատերական լոռի փառատոնների բացման արարողությունն է, որին նախորդում է թումանյանական աշխարհ ցուցահանդեսի բացումը։ Նկարներում լոռին է հայ և օտարազգի նկարիչների աչքերով, իսկ ցուցահանդեսն ուղեկցվում է Վանաձորի Լարային Քարյակի կատարումներով։ Արվեստասեր հանրությունը դահլիճում է, տրվում է Թումանյանի 150-ամյա հոբելյանին նվիրված թատերական երկու փառատոնների մեկնարկը։ Քանի որ խոսքը մեծ ընդ Թումանյանի մասին է, և քանի որ մենք լորեցիներս մեր ամբողջ կյանքում պարտական ենք, և ոչ միայն լորեցիները, հայ ազգը, հայ ժողովուրդը, համայն հայությունը, դրա համար մենք որոշեցինք խախտել ինչ-որ օրենքներ կարգ և միացյալ փառատոնն է։ Այսօր այդ միացյալ փառատոնի բացումն է։ Հայաստանի Թատերական Գործիչների Միության նախագահ Հակոբ Ղազանչյանն իր ելույթում կարևորում է փառատոնների գոյությունը։ Ուրախ եմ, որ նման թատերական տոն կա Հայաստանում։ Անչափ ուրախ եմ, որ այս տարի հայ մեծ բանաստեղծը Արիթ հանդիսացավ, որպեսզի միավորվեն երկու փառատոները։ Շատ ուրախ եմ, որ հանրապետության թատրոնները գալու են այստեղ, իրենց ներկայացում են խաղալու, շփվելու են ձեզ հետ, հանդիպելու են ձեզ հետ։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանն էլ շնորհավորեց ու շնորհակալագիր հանձնեց Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնին։ Ընդհանրապես ամենից շնորհակալագիր հանձնել քաղաքապետարին և անձամբ հիմնուից թատրոնի կոլեկտիվին և ընդհանրապես մեր աբելյանցիներին սիրով ողջունում և բարեկեցություն դիտում։ Թատերական լոռի միջազգային փառատոնի տնօրեն Հրաչյա Պապինյանը նախ շնորհավորեց թատերական այս տոնի մեկնարկի կապակցությամբ, նշելով, որ փառատոնի ներկայացումները դիտելու հնարավորություն կունենան ոչ միայն Վանաձորի և Ալավերդի քաղաքների, այլև մարզի Ստեփանավան, Սպիտակ, Տաշիր քաղաքների բնակիչները։ Փառատոնը կհյուրընկալի նաև Տավուշի մարզի Նոեմբերյան քաղաքը։ Աբելյանական և թատերական լոռի փառատոնների բացման արարողությունը նշանավորվեց Թումանյանի Անուշի առաջնախաղով։ Արտակ Աղաբաբյան, Արման Տիտանյան, Լուրեր։